Կարապետյան Արշակի վրա քրեական գործ են կառուցել, այսինչ հարցերով, չգիտեմ։ Ու սաղ ցանցը սկսում է քննարկել։ Նոտա ենք տվել Ռուսաստանի դեսպանին, դա էլ է թեմա է։ Ու սաղ ցանցը, տեսեք ինչ տղեկ ենք, Ռուսաստանին նոտա տվինք։ Բա դուք կզած գալիս եք Ռուսաստան, գնում եք դրա մասին մտածեք, ձեզ ոչ միտեղ չեն հարգում։ Կզած գնում եք Ֆրանսիա, կզած գնում եք, չգիտեմ, Ամերիկա։ Նենց ես նստում այդ նախագահների կողքը, ոնց որ երեմա որ դու իրանց ճուտն ես։ Քո հետ ոչ մեկ ձեր հետ չի խոսում։ Նորից եմ ասում, մենք չունենք պատիվ աշխարհում։ Հիշեք, նույնիսկ այդ նախագահներին նախկին, որ մենք չենք սիրում այդքան, նու հիշեք իրանց պահվածքը, իրանց կերպարը, հաղթած երկրի ղեկավարի պահվածքը եւ հիշեք հիմա նայեք այսօրվանի պահվածքը։ Ես նորից եմ ասում, ես ասել եմ, նրանք էլ իրենց վատ դերն են կատարել։ Բայց ինչ ճիշտն է, դա եմ ասում։ Ոչ տեսք ունի, ոչ ներկայացուցչական ինչ որ բան ունի, մակարդակ ունի։ Սկզբից բեյսբոլկով էր ման գալի բոթասներով։ Հետո կեպի հագավ, որ դառնա Լենին պապի գաղափարներ արձակի։ Հետո տեսավ էդի չի ստացվում, էլ ցիլոյով է ման գալի։ Եթե մի հատ էլ պստիկ սենց կլոր աչքիներ դնի, կնմանվի Բերիային։ Այդ մարդը իր կերպարը չի գտնում։ Ինքը չի հասկանում ինքը ով է։ Ինքը ամեն անգամ կերպար է փոխում։ Ինքը չգիտի ինքը ով է։ Մեծ աշխարհի մեծ ղեկավարները երբեք կերպար չեն փոխել։ Ասեք մի նախագահ, մի երկրի ղեկավարի անուն, որ ինքը կերպար փոխի, կամ ամեն առավոտ իր գործը սկսվի Facebook-ից։ Ժորժ ջան, մենք օրինակ ունենք վերցնելու շատ կողքի մեր հարևան ժողովուրդներից։ Օրինակ վրացիներից, օրինակ պարսիկներից, որ պայքարում են իրենց իրավունքների համար։ Էլ չեմ ասում եվրոպական ժողովուրդներին, օրինակ Ֆրանսիայից, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, որ այդքան սիրում են, տեսեք, այսօր նրանք պայքարում են ինչ որ, կարող ճիշտ են, սխալ են, կապ չունի։ Բայց գնում են պայքարի, որ իրենց ճիշտը տեղ հասկացնեն։ Իսկ մենք կներեք էշի ականջին քնած ենք։ Պետք է ասեմ։ Կոպիտ է, բայց այդպես է։ Ու սպասում ենք, որ ինչ որ դրսից մեկը գա կփոխի։ Այդպես էլ կլինի, եթե մենք չանենք։